Իրականի շատ պարտավորեցնող է այս անվանակարգի անվանական մրցանակի թեկնածու լինելը, որովհետև ինչպես ինքս ասաց, կրթահամալիրի ակունքներում է եւ այն ինչ որ այսօր հեղինակային է, շատ ներդրումներում իր գործում ներդրումն է ունեցել, բայց ես փորձեմ ներկայացնել ինձ որպես դպրոցի ղեկավար եւ որպես ուսուցիչ, որպես հեղինակային կրթական ծրագրի հեղինակ, որովհետեւ երբ որ հեղինակային կրթական ծրագրով դպրոց ես ղեկավարում, դու ղեկավարում ես հեղինակ ուսուցիչների, իսկ հեղինակ ուսուցիչների հետ աշխատելը եւ բարդ է, եւ հետաքրքիր, ուստի փորձել եմ այդ աշխատանքներից փոքր-փոքր հատվածներ ներկայացնել։ Եվ հենց աշխատանքը սկսեմ հետազոտական աշխատանքները որպես բացառիկ օրինակ էքզամենացման ծրագրավար դպրոցում ամբողջ հունվարից սկսած 2023 թվականի ամբողջ դպրոցը ապրեց այս հետազոտական աշխատանքների խանդավառությամբ, ու այս աշխատանքներում ես միայնակ չեմ եղել, որպես դպրոցի ղեկավար աշխատել եմ Տիգրանյանի հետ կարգի մշակման հարցում, լաբորատորիայի հետ կարևորում եմ, որ հենց իմ ղեկավարած հետազոտական աշխատանքների պաշտպանությունը դարձավ հեղինակային կրթական ծրագրի հանրայնացման հարթը, որովհետև ներկային ինչպես ծնողներ, շրջանավարտներ, շրջանավարտների ծնողներ, այնպես էլ ոլորտի մասնակիցներ, որը թերևս հենց հեղինակային ծրագրի տարածման համար կարևորագույն օրերից մեկը եղավ, իհարկե դեռ ոչ սովորելու պաշտպանություն փորձեմ նշաձողով պահել։ Հաջորդը, որ առանձնացնում եմ, դավակ դպրոցի ուսումնական պլանն է եւ ուսումնական պլանի հետ կապված վերամշակման աշխատանքները, համապատասխանեցումը նոր չափերին, ինչը պակաս կարևոր չէ, ու այստեղ ես առանձնացրել եմ այն մշակումները, որոնք կարել են ուսումնական պլանի եւ չափերին համապատասխանեցման ուղված։ Այստեղ միանգամից լուսնեի հարցներ կպատասխանեմ։ Զարգացման ծրագրում հենց այս տարի կարևորել են սովորողների կամավորական աշխատանքը, որը կլինի ավանդիքոցի զարգացման ծրագրում և ուսումնական պլանի բաղկացուցիչ դարձան, հիմա ճամբարային օրերին դիկին ունեն այդ նախագիծի համակարգում ու արդեն ունենան ամբողջացված ու կմտնի ուսումնական պլան։ Որպես այդպիսի մշակումներ, հա, ուսումնական պլանի բաղկացուցիչով կամ բազաբաններով, մասնագիտական կողմնորոշման ծրագրով ճամփորդությունների ցանկն է մշակվել, կազմակերպում նկարագրվել նախասիրությունների բացահայտման նախագիծը, որի հեղինակը Տիգրանյանն է, ու սովորողների մի համապատասխան, բայց որ ես որպես դպրոցի ղեկավարի, որպես իմ նոր դասարանների մասնագիտական կողմնորոշման ծրագրի կազմակերպիչ, այդ ծրագիրը բերել ենք ամբողջացման, այստեղ թվերով ունենք սովորողների նախասիրությունների բացահայտումը արտահայտել։ Հաջորդը, որ ուզում եմ նշել, այստեղ ես որպես դպրոցի ղեկավար եւ ուսուցիչ նախագծերն եմ, որոնք համախարկել եմ, ես իմ ոլորտում եմ համալիրում պարտերացման ճամփորդությունների, ուստի այդտեղ ուսումնահետազոտական աշխատանք ճամփորդության բաղադրիչով այսպիսի մշակում եմ արել, որտեղ կարևորել եմ իմ դասավանդած էկոլոգիա առարկայի հատվում հանքարդյունաբերության ոլորտին վերաբերող ճամփորդությունները, որոնք եռամաս են դասընթացը, ճամփորդությունները եւ իհարկե արդեն հետո հանրային ներկայացումները, որին եւ ոլորտի մասնագետներ են միանալ եւ շրջակա միջավայրի նախարարության ներկայացուցիչների եւ նախարար, այդ ձեւով փորձել եմ այդ նախագիծն ամփոփել։ Մյուսը, հենց որպես ուսուցիչ բնապահպանական աշխատարանների մասնակցությունն է
им да се ванкат со боровлеи, што ќе тоа ми чова и на халцу помни, па знам ке па тие со боровнес, ќе реке каза така нашата панк не роди не карата. Ми се, а тем, ава ту процесу сум на пан плани, мас на гита пан помни, ојш мам да се хаци казме ке кума, во միջազգային բուրերին ներառելով մեր ուսումնակապման, քանի որ այսօր հատկապես է 50 լավագույն բուրերը սովորողների կողմից դարձել են ցանկալի, որովհետև հատկապես տղաներին նրանք բանակի գնալուց ազատում են։ Մենք այս փորձել են ուրեմն մեր շրջանավարտ Լիդիա Կոմենդատյանի հետ համատեղ և դուրս ընկերությունը, հիմա գործի ընկերությունն անում, հա, հավաքածոցի է, ամենատարբեր համասարանային ներկայացուցիչներին հրավիրել ենք ցուցահանդեսի անվան դպրոց և սովորողները հնարավորություն են ունեցել լսելու նրանց, հարցեր տալու, կրթաթոշակներին ծանոթանալու, ինչու՞ չէ շփվելու ուսի պատկառելի բուհերի ներկայացուցիչների հետ։ Մյուսը կրթական փոխանակումներն են, որոնք նույնպես կարևորում են և ավագ դպրոցում ու կրթահամալիրում դրանք լայն տարածում ունեն, բայց այստեղ միևս փորձել եմ առանձնացրել նրանք, որտեղ ես ունեմ անձնական ներդրում նույնպես հայ-վրացական հանրապետական կառույցներում։ Իհարկե, եթե ներկայումս որպես հեղինակային ծրագրի հեղինակ, չես կարող մեկ տարվա գործունեություն ներկայացնել, որովհետև հեղինակ դառնում ես տարիների ընթացքում, իսկ ես արդեն ծստամարին 15 տարվա փորձ ունեմ աշխատանքային, ու կարծես արդեն զգում է ինձ հեղինակը։ Ու այստեղ հայ-վրացական հանրապետական կառույցներից ուզում եմ առանձնացնել Էկոդաստ Թբիլիսի նախագիծը, որը 8 տարի անընդմեջ մինչև կոմիտի լինելը, այսպես մենք հետևողական կազմակերպեցին, ու լավ է, որ արդեն 50% հոկտեմբերին հայտ է ներկայացրել ցուցահանդեսի գալը, դրանով այս նախագիծը նորից կշարունակենք։ Մյուս Երևան-Ստամբուլ նախագիծն է, որ նույնպես նախաձեռնությունների ավագ ինձանից ու կրթահամալիրի չին դպրոցի մասնակցել, ավագ դպրոցի տարբեր սովորողներ եղան Պոլիսի հայկական վարժարաններում և փորձեցի երեխաներ եղան Հայաստանում, ու լավ է, որ կապերը չեն կտրվել, դրանք դարձել են նաև անձնային կապեր Պոլիսի վարժարանի ղեկավարության հետ, հենց կրթական փոխանակումների հիմքում կարծես դա է նկած, որ գործընկերությունը դառնա բարեկամություն։ Եվ մյուսը Երևան Փարիզ նախագիծն է, որ ավագ դպրոցի սովորողները նախապատրաստվում են փառատոնի, ինչը նույնպես կարևոր է, որպես ավագ դպրոցի տարածման, աշխարհագրության ընդլայնման, եվրոպայի ճանապարհների բացման, ինչպես Տիարը նախորդորը ասել։ Հաջորդը, այդպես բլոգներում ես առանձնացել իրավական մասն է, քանի որ 2023 թվականի սեպտեմբերից նոր չափորոշիչը մտնելու է հանրապետության բոլոր դպրոցներ, 2022 թվականի մայիսին Կզնակի կողմից վերապատրաստումներին ես էլ մասնակցեցի, և դաշա վերապատրաստող բնորեն ու հետ կրթահամալիրում վերապատրաստեցի Սեպտեմբերից, ես Սեբաստիան համայնքի ծնողներին, փոխտնօրեններին աջակնյակի, ու այստեղ կարևորում եմ, որ ոչ թե իրեն սահմանած ձևաչափով է եղել հատկապես ինձ կողմից կազմակերպած վերապատրաստումները, այլ ես ստեղծել եմ բլոգ վերապատրաստումների, տեղեկատվությունները և ուսումնական նյութերը, հենց հեղինակային ծրագրի բաղկացուցիչներով եմ փորձել անել, և վերապատրաստումների ժամանակ հատկապես ուսումնական պլանի մշակումն եմ ներկայացնում, ես փորձել եմ անպայման ցույց տալ այլ ընտրանքային լավ հեղինակային կրթական ծրագրի ուսումնական պլանը իր բաղադրիչները։ Մյուսը հեղինակային առարկայական ծրագրի ուղղված պահանջների վերամշակման, մշակմանը մասնակցությունը լաբորատորիա ղեկավարի հետ համատեղ։ Այստեղ շատ կարևորում եմ, որ զրոյից ստեղծել ենք ֆինանսական համակարգ ավագ դպրոցում կրեդիտային համակարգը, անցյալ տարի 22 թվականի օգոստոսին ես և գրասենյակի ղեկավար Լիլիթ Գասպարյանը համատեղ զրոյից մշակեցինք այս ծրագիրը, որը փորձարկում ենք հիմա, և փորձարկման արդյունքների հիման վրա արդեն մենք կարողանանք բոլոր խնդիրները, զարգացումները գրանցել, ու արդեն 24 թվականի երբակող հանրապետություն ու կրեդիտային համակարգը կդառնա իրականություն, մենք ունենանք փորձ, մեր սովորողները կունենան կրեդիտներով գնահատվելու փորձ, ու մենք դժվարություններ չենք ունենալու։
առանձնացել եմ այս մասին, երկար չեմ խոսի, որովհետև բոլոր ուսուցիչները դպրոցի ղեկավարներն են, սովորողի կրթության իրավունքի պաշտպանության մասնակիցներն են, բայց այստեղ ես փորձել եմ առանձնացնել այն երկու սովորողին, հրավար կրթության ծրագրի, Դավիթ Խաչատրյան և Նորան Գովազդյան, ֆինանսական տարի կարողացան ստանալ հավարտական վկայականներ, բայց ես Թամարի տնօրենը, հիմնադիր տնօրենը, փոխ տնօրենը, լաբորատորիայի ղեկավարը մինչև վերջ քայլ-քայլ գնացի, որպեսզի կարողանանք այս պաշտպանել հեղինակային ծրագրով հեռավար ուսուցման մեր կարգը, քանի որ մինչև Հանրապետությունում այդ կարգը կմշակվեր, արդեն մեր կանոնադրության ուսուցման ձևերից մեկը հեռավար ուսուցումն է, և փորձեցինք հեռավար քննությունների կարգը սահմանել, այդ ձևաչափով քննությունները կազմակերպել, մենք ամեն քայլ կատարեցինք, որպեսզի այս սովորողների կրթության իրավունքը պաշտպանենք, իհարկե մեր նախարարությունը ներկայիս ստացած չգտնվեց և չստացվեց, բայց ամեն դեպքում սա նշել եմ, որովհետև ես շատ կարևոր նոմը դարավար կրթությունը, քանի որ դրա միջոցով շատ ընտանիքի երեխաներ կրթությունից դուրս չեն կարևոր։ Ու այսպես վերջաբանի փոխարեն փորձել եմ քանի շեշտադրումներով նշել նշնել կարևորումը իմ աշխատանքում, որպես դպրոցի ղեկավար և որպես ուսուցիչ, այստեղ անհատական աշխատանքում ինչպես ուսուցիչների հետ, այնպես էլ ներկայական կրթական ծրագրի կարևորությունը ցուցաբերող սովորողների հետ սովորողներ հետոքասեն, երկխոսություն քննարկումներն են, լաբորատորիայի ղեկավարի, կրթահամարի տնօրենի, ողջ տնօրենի հիմնադիրի, որի արդյունքում ձևակերպումներ են ունենում, շահումներ են ստեղծում և դա երկու իրենպաստ կրթական գործընթացի է։ Նշեմ ավագ դպրոցի սովորողների ամբողջական մասնակցությունը ռազմամարզական ճամբաներ, մենք նախկինում ունենք այստեղ դժվարություններ, սովորողների զորով էին ուղարկում ռազմամարզական ճամբաների, բոլորս կհիշենք այդ դժվարություններ, բայց հիմա մենք ավելի խաղաղ վիճակում ենք և սովորողը ստանում է իր մեյլին հայտագրվելու ֆայլը, հայտագրվումը և մենք ունենում ենք ժամանակացույցը կարգով, սահմանված ձևաչափով, մեր արվեցին նաև ռազմական գործի ներկայացուցիչներ շուրջ ծարյա դարձավ այդ վախվացուցիչը, ինչը ես համարում եմ կարևոր ու դա ավագ դպրոցի համար որպես ձեռքբերում եմ համարում։ Սովորողների ինքնակազմակերպումն ունեմ շատ, այնպես զարգացման ծրագրում ես ներառել եմ Դավիթ Գևորգյան մրցաշարը, մեր շրջանավար Դավթի հիշատակին, որը դարձավ սովորողների ինքնակազմակերպման, ինքնաբուխ դրսևորման մի շատ լավ օրինակ, արդեն երրորդ տարին է մենք դա անում ենք, ու դուր է գալիս, որ սովորողները այդ օրը երբ մոտենում է, սկսում են կազմակերպել, խառնվում իրար ու մրցաշարը իրականություն է դառնում։ Հաջորդը սովորողների ստեղծված թատերական ակումբի գործունեությունն է, որը նույնպես սովորողների նախաձեռնություն էր ու ավագ դպրոցի համար կարևոր նախաձեռնություն, ինչի չեմ կարող նշել, այստեղ ուսուցիչը ներդրումը ուղղակի խորհրդատու դպրոցի ղեկավարը հետևից է օգնով, դա արդեն խոսում է ավագ դպրոցում սովորողների ինքնավարության, ինքնակազմակերպման, ինքնադրսևորման մասին, որը ես բարձր եմ գնահատում սովորողների մեջ։ Եվ վերջում արդեն 8 հատ համույթների կազմակերպումն եմ առաջնացրել, ինչը երբ հոդվածով էլ եմ նշել, կարևորում եմ, որովհետև ավագ դպրոցում վերջին մի քանի տարվա ընթացքում մեր 8 հատ համերգները և բովանդակային առումով, և որակական առումով բավականին փոխվեցին, որը նույնպես ձեռքբերում եմ համարում։ Ու իհարկե փաթեթում նաև գրել եմ դպիրի հոդվածների բաժինը, որովհետև կարևորում եմ ես հաջողությունները հեղինական ծրագրով ստեղծված մշակում եմ և հոդվածի տեսքով մեր մանկավարժական հանդեսում ներկայացնում։ Այսքանը շնորհակալություն։